Գտիշքո անձը, գտիշքո ընտրատեղամասը, այցելիր Ցեսկո.gis ստուգիր տվյալները ընտրողների միասնական ցուցակում, մուտքագրիր անձնական համարը եւ ազգանունը, անցիր անվտանգության միջոցները, հարտեզի միջոցով տես թե որտեղ պիտի քվեարկես ընտրությունների օրը, ստուգիր տվյալները համակարգչի բջջայինի պլանշետի եւ արագ վճարման ապարատի միջոցով, նկատի ունեցիր ցուցակում փոփոխությունների պահանջ հնարավոր է ներկայացնել մինչեւ հոկտեմբերի 3-ը, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ժողովրդավարության ծառայություն։